Որ լավ, հո Ալիևն ու Փաշինյանը կամ այդ միջազգային խաղացողները երեխա չեն, որ չհասկանան, որ իրական խաղաղություն չկա։ Առնվազն հələ բոլոր բաները մի կողմ թողնենք։ Առնվազն այն պատճառով ստորագրած փաստաթուղթ Փաստաթուղթ չկա եւ չլուծված այդ հարցերը, որոնք ու չլուծված այդ հարցերը, TRIPP-ը շատ անորոշ մի բան է եւ այլն եւ այլն։ Բայց եթե անդադ Նիկոլ Փաշինյանին բոնուս են տալիս, սա էլ էս խաղալիքը բերում է ժողովրդի վրա վաճառելու, սա նշանակում է ինչ, որ առնվազն մի քանի մայրաքաղաքներում, այդ թվում Բաքվում եւ Անկարայում խիստ շահագրգռված են նման գործընկեր Հայաստանում ունենալով, ես կասեի նման վասալ ունենալով։ Միգուցե պատճառն այն է, որ այդ փաստաթղթերը կան եւ վերջնական պետք է գործընթացը տարվի, դրանով են աջակցում։ Իհարկե Նիկոլ Փաշինյանը բոլորը չէ՞ որ ինքն է կնքել նույն խաղաղության պայմանագիրը, TRIPP-ը բոլորը որպես ստորագրություն ծառայեց, իրանից մենակ ստորագրությունն է մնացել։ Որպես ստորագրություն ծառայեց որևէ փաստաթղթի տակ, ինքը այլևս բոլորի համար անպետք մի բան է դառնալու։